Ինչպես 30 տարի առաջ միասնական ու ոգևորված Ստեփանակերտի կենտրոնական հրապարակն են գրավել արցախցիները 1988 թվականի փետրվարի 13-ը ընդհատակից դեռ նոր դուրս եկող արցախյան շարժման համար կարող էր ճակատագրական դառնալ։ Այդ օրը Բաքվի ժամանած ղեկավար կազմի մասնակցությամբ ու պահանջով լղին բյուրոների ընդլայնված նիստ պետք է գումարվեր ու դատապարտեր Արցախը Հայաստանին վերամիավորելու պահանջները։ 30 տարի առաջ այս օրը արցախահայությունը ոտքի կանգնեց դա թույլ չտալու համար։ Դուրս եկավ գյուղ տեխնիկումը, բարձրացանք, հետևից եկավ ասավ ժամանակ ինստիտուտը, մանկավարժական եկանք, բոլորս այս բաների տակ, եղերմիների տակ հավաքվեցինք, ասկերյանցիկ միացան մեզ, դե ընդեղից միասին եկանք, հասանք այստեղ հրապարակ։ Ուցունութի հերոսները տրիբունայում են Արցախի գործող ու նախկին նախագահների բարձրաստիճան պաշտոնյաների հետ։ Շարժման 30-ամյակը խորհրդանշող կրծքանշաններով ու դրոշակներով, նույն կրծքանշաններով հրապարակում նոր սերունդն են նոր կարգախոսներով, բայց ոչ պակաս ոգևորված, քան 30 տարի առաջ այս նույն հրապարակում հավաքվածները։ 1988 թվականի փետրվարի 13-ից հետո 30 տարի անց Ստեփանակերտի կենտրոնական արդեն վերածննդի հրապարակում բազմահազարանոց հանրահավաքը անցած 30 տարիների ընթացքում արվածը գնահատելու արժեքն ունի։ Ավակները եկել են հիշողություններով, կրծերները ոգևորվածությամբ եւ ավակների գործը շարունակելու պատրաստակամությամբ։ Հայերս դատապարտված են մեր հույսներով մեզ վրա եւ Սարդարաբադի բաշապարանի Ղարակլիսիայի եւ Արցախի օրինակով պայքարել եւ ուղղել պատմական անարդարությունը։ Մենք Արցախյան ազատամարտի տարեց վկաներս հպարտանում ենք 80-90-ականների սերնդով եւ հորդորում ենք ձեզ, սիրելի երիտասարդներ, լինել կրկնապատկողը մեր հաջողությունների։ Իսկ ո՞րն է 88-ի ամենամեծ դասը։ Սա է։ Ինչ է սա նշանակում։ Հայ ժողովրդի միասնությունը։ Սփյուռքի, Հայաստանի, Արցախի մեր միասնությունը։ Երկրորդ դասը։ Հետևողական լինենք։ Իսկ ամենակարևոր դասը։ Հույսներս դնենք միայն մեզ վրա ու հաղթանակները անխուսափելի են։ Անկախության սերունդը դրանում արդեն համոզվել է, զենքը ձեռքին խրամատներում պաշտպանելով ավակների նվաճած անկախությունը։ 88-ի ակտիվիստների հետ տրիբունայում ապրիլյան պատերազմի հերոսներից Մարատ Պետրոսյանն է մարտական խաչակրծքին ու արդեն սպայական ուսադիրներով։ Զորականի վայելավագուն արտահայտությունը պատիվ ունեմ։ Ուզում եմ ուղղել ձեզ, այսինքն՝ պատիվ ունեմ ձեր կողքին կայնելու, պատիվ ունեմ ձեր գործը շարունակելու։ Ուզում եմ ձեզ բոլորիդ ու մեր ոչ ժողովրդին իմ սերնդակիցների անունից հավաստիացնել, որ մենք հավարտին մնալով 88 թվականի սերնդի երթմանը խոստանում ենք շարունակել պայքարը հանուն նոր հաղթանակների եւ մայր հայրենիքի հետագա զորացմանը։ Քրիստոս, որ դարձավ 30 տարեկան, մկրտվեց եւ այսօր մեր մկրտության օրն է։ Աստծուց եւ Սուրբ Հոգուց ենք մկրտվում։ Մկրտվում ենք մեկ նպատակով՝ շարունակելու մեր այս ճանապարհը արդար եւ ազնիվ, արդարության, ազնվության համար անհոգ, անբեկանում պայքարը պետք տանել, ճամփա ես ընկել, չհոգնես, միջևերջ պիտի գնաս։ 88-ին հաջորդած 3 տասնամյակների ձեռքբերումները արժևորել, դրանց մեջ համահայկական ներուժի դերն է կարևորել Արցախի նախագահը շարժման 30-ամյակի արթիվ հղած շնորհավորական ուղերձում։ 1988 թվականը բեկումնային եղավ հայ ժողովրդի պատմության մեջ։ 3 տասնամյակ առաջ այս օրերին համայն հայությունը համախմբվեց, դարձավ մի բռունցք, ողջ աշխարհին ազդարարելով սեփական բնորանում ազատ ու անվտանգ ապրելու համար մաքարելու իր պատրաստակամության մասին։ Համաժողովրդական այս պորտկումը մարտահրավեր էր բռնատիրությանը, հալածանքներին, մարդու իրավունքների խախտումներին, բոլոր այն արհավիրքներին, որոնց միջով անցել է մեր ժողովուրդը իր բազմադարյա պատմության ընթացքում։
իր կամքին հակառակ գտնվելով օտար ու արհեստացին Ադրբեջանի կազմում, Արցախը դատապարտված էր հայաթափման և կործանման։ Այդպիսի ճակատագիր ունեցան Նախիջևանը, Ադրբեջանին բռնակցված պատմական այլ տարածքներ։ Բազմաթիվ ազգային փոքրամասնություններ այդ երկրում ենթարկվեցին բռնաձուլման և վերացան պատմական ասպարեզից։ Մենք այլ ընտրանք չունեինք և երբևիցե չենք համակերպվել գերության հետ, բազմաթիվ փորձեր ձեռնարկելով օտար լուծը թոթափելու ուղղությամբ։ Ինչպես հանրաճանաչ ակադեմիկոս Անդրեյ Սախարովն է ժամանակին ասել, հայերի համար այս պայքարը կյանքի ու մահվան հարց է, Ադրբեջանի համար ամբիցիաների։ Չնայած այդ ամենին, Արցախյան շարժումը ազգային ազատագրական պայքարի այն բացառիկ օրինակներից մեկն է, որոնի սկզբանե որդեգրել էր պատմական արդարության և ոտնահարված իրավունքների վերակաղնումը քաղաքակիրթ ու խաղաղ միջոցներով, միջազգային նորմերին ու կանոններին խիստ համահունչ։ Դրանի պատասխան Ադրբեջանի իշխանությունները կրկին առանց վարանելու դիմեցին բռնությունների, կազմակերպելով խաղաղ հայ բնակության կոտորածներ, ջարդեր, տեղահանումներ, որոնք դարձան մարդկության դեմ հանցագործությունների ամենագարշելի դրսևորումներից։ Այդ ցեղասպան քաղաքականության արդյունքում 100 հազարավոր հայեր բռնատեղահանվածին իրենց օջախներից, մեր պատմական հայրենիքի զանազան վայրերից, հազարավոր մարդիկ զոհվեցին ու վիրավորվեցին, ոչնչացվեց հայ մշակույթի նյութական և ոչ նյութական հարուստ ժառանգությունը ներկայիս Ադրբեջանի Հանրապետության տարածքում։ Անմարդկային այս քաղաքականությունը Ադրբեջանը շարունակում է նաև այսօր։ Բաքվի իշխանությունները չեն հրաժարվել Արցախյան հիմնախնդիրը ուժային տարբերակով լուծելու իրենց նպատակներից, դիմելով տարբեր սադրանքների, ամեն օր խախտելով զինադադարի ռեժիմը, ագրեսիվ քաղաքականություն վարելով Արցախի և Հայաստանի դեմ տեղեկատվական, քաղաքական, դիվանագիտական և այլ հարթություններում։ Իսկ 2016 թվականի ապրիլին, անցնելով լայնածավալ հարձակման, Ադրբեջանը պլանավորում էր սրընթաց պատերազմի միջոցով ոչնչացնել Արցախյան պետականությունը։ Բոլոր այդ փորձերը ձախողվեցին և ճշնամին ետ չպրտվեց, տալով զգալի մարդկային, նյութական ու բարոյական կորուստներ։ Այդպես եղել է և այդպես կլինի ընդմիշտ։ Դրա երաշխիքը մեր հզոր բանակն է, Հայաստան-Արցախ սփյուռք հեռամիասնությունը, իր երկիրը և հուսալի ապագան սեփական ուժերով կերտող մեր ժողովուրդը, հայրենիքի պաշտպանության ժամանակ կովված հարենասեր անկախության սերունդը։ Պաշտպանության բանակը և հայոց զինված ուժերը մեր ազգային ազատագրական պայքարի, մեր անկախ պետականության ամենամեծ ձեռքբերումներից են, մեր ժողովրդի անվտանգության ապահովման, զարգացման ամենահուսալի գրավականը, կայունության ու խաղաղության պահպանման ամենազդեցիկ գործոններից մեկը։ Հավերժ փառք մեր հերոսական և ազատարար բանակին։ Պետությունը այսուհետև անելու է ամեն ինչ երկրի պաշտպանակության ամրապնդման, մեր զինված ուժերի մարտունակության բարձր մակարդակի ապահովման, բանակը ժամանակակից զինտեխնիկայով հագեցման ուղղությամբ։ Այս գոյապայքարում դժբախտաբար մենք ունենում ենք նաև անդառնալի կորուստներ։ Հայրենիքի պաշտպանության սուրբ գործին իրենց կյանքն են նվիրաբերել մեր ժողովրդի լավագույն զավակները։ Նրանք զոհ չեն, նրանք մարտիրոսված հերոսներ են, ովքեր անմահացան և շարունակում են իրականացնել հայրենիքի պաշտպանի իրենց սուրբ առաքելությունը, ոգեշնչելով և պարտավորեցնելով անմնացոր ծառայել հայրենիքին, աշխատել իբարս նրա զարգացման ու զորացման։ Մեր բոլոր կորուստները չսպիացող վերքեր են և միշտ կմնան մեր ժողովրդի հիշողության ու պատմության մեջ։ Սիրելի հարինագիցներ,
1988-ի ոգին ու պատգամը 30 տարի անց շարունակում է մեզ համար ուղենիշ հանդիսանալ և մեր հայացքը ուղված է միմիայն դեպի ապագան։ Մենք շարունակելու ենք կերտել և կառուցել անկախ ժողովրդավարական ու սոցիալական երկիր, այլ ավելի ամրապնդել Հայաստան-Արցախ սփյուռք եռամիասնությունը։ Անկախ պետականությունը մեր ամենամեծ արժեքն է և բոլորիս պարտքն է առավելագույնը անել նրա շարունակական զարգացման ու զորացման համար։ Վերջին 3 տասնամյակներում Արցախը անցել է պետականաշինության լուրջ ճանապարհ։ Մեր ժողովուրդը արդյունավետորեն իրականացրել է իր առջև դրված ամենաբարդ առաջադրանքները։ Մենք պաշտպանել ենք մեր պետությունը, նրա անկախությունն ու ազատությունը, վերականգնել ենք պատերազմի հետևանքով գրեթե հիմնովին ավերված տնտեսությունը և թևակոխել կայուն զարգացման փուլ։ Մեր երկիրը օրեցօր ճանաչելի է դառնում աշխարհին և բազմակողմանի կապեր հաստատում տարբեր միավորումների հետ։ Այս բոլոր տարիների ընթացքում մենք մշտապես զգացել ենք Մայր Հայաստանի հատուկ հոգատարությունը Արցախի նկատմամբ։ Անհնարին է պատկերացնել մեր ձեռբերումներն ու հաղթանակները առանց Հայաստանի Հանրապետության գործուն և ամիջական մասնակցության։ Այսօր էլ միասին լուծում ենք մեծ ու պատասխանատու խնդիրներ։ Բոլորս հաստատակամ ենք և կանենք հնարավորը, որպեսզի վաղվա օրը լինի հուսալի, մեր հայրենիքը ավելի հզոր ու բարեկեցիկ։ Հակառակորդը միշտ պետք է իմանա, որ մեզ հետ ուժի լեզվով խոսելը դատապարտված է ձախողման։ Մեր ժողովուրդը, մեր բանակը և ողջ հայությունը ցանկացած պահի արժանի հակահարված կտան մեր ազատությանն ու անվտանգությանը սպառնացող յուրաքանչյուր ոտնձգության։ Փառք ազատ ու անկախ Արցախին, փառք Մայր Հայաստանին, փառք հերոսական հայ ժողովրդին։ Շարժման 30-ամյակի արդիվ տեսաուղերձներ ևս հնչեցին Երևանից, Մոսկվայից, Վաշինգտոնից, Փարիզից, Կիպրոսից։ Հաղթանակները պաշտպանողն ու դրանք նոր հանգրվանի հասցնողը նոր սերունդը պետք է լինի։ 88-ի ակտիվիստները վստահ են արժանի հերթափոխի հասակարնում։ Ես կարծում եմ մեր երեխաները մեզանից ավելի խիզախ կլինեն։ Ես կարծում եմ ու վստահ եմ, որ մեր երեխաները մեզանից ավելի ակտիվ են լինելու։ Ես վստահ եմ, որ մեր երեխաները մեր բարձրացրած դրոշը երբեք ցած չեն իջեցնելու։ Ես պատրաստ եմ շարունակել իմ հայրենիքի գործը և պահել մեր անկախությունը։ Ես ընտրել եմ քաղաքագետի մասնագիտությունը, որպեսզի օգնեմ Արցախին միջազգային ճանաչման հարցում։ Իսկ առայժմ միասնության շուրջ բառն է։ Հայաստանի ժամանած և Արցախի պարախմբերը սկսեցին, բոլոր ցանկացողները միացան։ Նորեկ Հովսեփյան, օր